Star News-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսի անորվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Երգիչ Արամենու կինը Աննան բավականին հաճախ են երեխաների մասնակցությամբ հրապարակումներով հանդես գալիս։ Հերթական անգամ Արամեն ցույց էր տվել երեխաների Աննա Մարիայի եւ Մարատի առավոտը։ Հա, ուտի հաջորդ երկու։ Հա, ուտի հաջորդ թիվը։ Հաջորդը իջնում է։ Նախորդը 3, չէ, 4, 5, ոչ, 6, չէ, 1, ոչ, 6, ոչ, 7, հա, ըրման 5-ը գումով, 2-ը ուսորը, 7, վայնորդես, վայնորդես, 2006 թվականի հոկտեմբերի 15-ին Մարտունիում կայացած համերգից վերադառնալիս երգչուհի Վարդուհի Վարդանյանը մահացավ ավտովթարի հետևանքով։ Անսպասելի մահվան լուրը ցնցեց բոլորին։ Օրեր առաջ լրացավ լուսահոգի Վարդուհի Վարդանյանի մահվան 18-րդ տարելիցը։ Նրա հարսը Մերի Ղազարյանը հրապարակել էր երգչուհու լուսանկարն ու գցել երգչուհու ամենասիրված երգերից մեկը՝ «Սեր»։ Ամիսներ առաջ տերասանուհի Աննա Մանուչարյանը տեղափոխվեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ու չնայած այդ հանգամանքին նա շարունակում է պահպանել ակտիվությունը սոցիալական հարթակներում։ Այս անգամ էլ տերասանուհին հետևորդների հետ կիսվել էր օրվա ընթացքում ծագած խնդիրներով։ Ուրեմն այսօր պատրաստվեցի, դուրս եկա, որ անձնագիրս կամ վերցնելու, քանի որ մի օր առաջ զանգահարել եւ ասել էին, որ անձնագիրը պատրաստ է, արդեն կարող ես գալ ամեն աշխատանքային օր ժամը 9:30-ից, մինչեւ այն մնացածը չեմ ֆիքսել։ Բայց ենթադրել եմ, դե մինչեւ ինչ աշխատանքային օրվա ավարտ, ասենք թե 4-ը, 5-ը մինչեւ։ Բայց այսօր եկա վերցնելու անձնագիրս, հյուպատոսարանը չէր աշխատում, հյուպատոսարանը փակ է, փաստորեն մինչեւ ժամը 1-ը ես կարող էի գալ անձնագրիս հետևից, ու այսօր մի քանի գործեր ունեի պլանավորած, քանի որ այսօր ազատ էի, ասենց հերթականությամբ շարել էի։ Ցավոք սրտի, բոլորը չեղարկվեցին ու ես հիմա պարապեմ մոտավորապես մի 2-3 ժամ։ Ինչ անեմ, Աստված իմ, սա Հայաստանը չի, որ ամեն քայլափոխի ընկերուհիները դինեն կարողանաս դուրս գալ, շփվել եւ այլն։ Հիմա Գլենդելի կենտրոնում մեքենայից մեջ նստած մտածեմ, ինչպես սպանեմ այս ժամանակը, բոլորը ում ճանաչում են, բոլորը աշխատանք են։ Տխուրա, մենակ եմ։ Արդեն հայտնել էինք, որ դերասանուհի Լիկա Մեսրոպյանը մայրիկի հետ միասին մեկնել է հանգստի Եգիպտոս։ Հենց այնտեղից է Լիկան նոր տեսանյութ հեր տարածել։ Հետո դուք կարող եք տալիս քաշե կաֆե եստեղից, ու ես դառնամ կոնֆետ։ Այո, բաժանողմանի շատ շատ 200 ռուբլի չկան, ուզում ես, որ ուզում ես։ Լրագրող Արուս Տիգրանյանը նշում է ծննդյան տարեդարձը, լրացել է նրա 29-ամյակը։ Օրվա արթիվ նա թեմատիկ լուսանկարներ էր հրապարակել սոցիալական ցանցի իր էջերում ու դրանցից գրել էր։ Այսօրին վերջին ծնունդ նա, երբ տարիքս 2-ով է սկսվում, այնքան հուզիչ է, այնքան անսպասելի էր, որ կգա այս օրը։ Այս խելահեղ ու գժական 9 տարիներս մի անհավանական ճանապարհ էին, որոնց օրերի արանքում չէի տեսնում ու չէի հավատում ինքս ինձ, բայց այսօրվա կետից անսահման հպարտ եմ ինձնով այդ ճանապարհը զրոից բացելու, ասֆալտապատելու ու անցնելու համար։ Շնորհավորին 29-ամյակը, մի քիչ էլ շունչ քաշեմ ու տեսնեմ, այդ ինչ կա ձեր 30-ականներում, որ մենք չենք իմացել, նշել էր լրագրողը։ Քիմ Քարդաշյանի քույրը Քլոե Քարդաշյանը կիսվել է ծանր լուրով։ Ռեալիթի աստղի մոտ մաշկի քաղցկեղ է այդ օրաշվել։ Վիրահատության եւ ուռուցքի արդյունքում, որը հեռացրեց իմ անհավանական բժիշկը, ես մնացի IT-ս վրա փոսով։ Ես սպասեցի 9 ամիս, որպեսի ֆիլերի միջոցով փակեմ այն։ Նշենք, որ Քարդաշյանը պարբերաբար հիշեցնում է հետևորդներին արևից մաշկը պաշտպանելու եւ ստուգվելու կարեւորության մասին։ Մի քանի օր է համացանցի քննարկման թիվ 1 թեման Արամ Մելիքյանի նորածին որդին է Տիգրանը։ Ընտանիքի հանդեպ ուշադրությունը հատկապես մեծացել էր հենց Լիլիթի հղիության լուրից հետո,
Մանավանդ այն դեպքում, երբ նրա մոտ որոշակի առողջական խնդիրներ էին իհայտ եկել, որը բարդացրել էր հղիության ապա ծննդաբերության ընթացքը, սակայն Փառք Աստծո ամեն ինչ արդեն անցյալում է, ընտանիքը կատարյալ երջանիկ է։ Նրանք պարբերաբար նոր հրապարակումներ են անում նորածնի մասնակցությամբ, այս անգամ էլ Էլիզը ցույց է տվել, թե ինչ ուրախությամբ, ջերմությամբ ու ոգևորությամբ են իրենք դիմավորել հայրիկին ու մայրիկին հիվանդանոցից դուրս գրման ընթացքում։ Որ բոլորին չպատասխանեմ, մենք հիվանդանոցում ենք, երեքի կողմերը Աստված առաջ սպասում ենք մեր Տիգրանիկին, որ այդքան